Ցանկացած պաշտոնյա, ով առավոտյան արթնանում է եւ գնում է գործի, սկսած վարչապետից, նախարարով, նախարարության աշխատողով, ինքը պետք է իմանա ինքը ինչ է անում, ինքը ինչի համար է աշխատում։ Սա Հայաստանի վարչապետի եզրափակիչ խոսքներ, որին հասնելու համար, սակայն տարիների դժվար ու սկզբունքային աշխատանք է անհրաժեշտ։ Անկախության հռչակման 3 տասնամյակում Հայաստանը չի ունեցել պետականության կայացման տեսլական, ինչը հանգեցրել է երկրի իրավիճակային, բայց ոչ ռազմավարական կառավարման։ Նիկոլ Փաշինյանը նախ ռետորական հարց է հնչեցնում, թե ինչ է ազգային ռազմավարությունը եւ ինչի կամ ում համար է այն պետք։ Կարող է հարցակել, թե ինչու է կառավարությունը ներկայացնում 2050 թվականի ռազմավարություն։ Միթե սա նշանակում է, որ կառավարությունը համարում է, որ այս մեծամասնությունը, այս կառավարությունը անխուսափելիորեն պիտի գոյություն ունենա մինչև 2050 թվականը։ Իհարկե ոչ, որովհետև մենք ընկալում ենք ռազմավարությունը, Հայաստանի վերափոխման ռազմավարությունը, ոչ թե ոչ միայն կառավարության, որևէ կառավարության գործողություն, այլ մենք ընկալում ենք Հայաստանի վերափոխման ռազմավարության մշակումը եւ իրագործումը մենք պատկերացնում ենք որպես համազգային շարժում։ Վարչապետը առաջարկում է հաջորդ 30 տարվա ընթացքում քայլել կոնկրետ գաղափարների, տեսլականի եւ գործողությունների ճանապարով։ Հայաստանի վերափոխման 30 տարվա ռազմավարությունը շատ կարեւոր է մեզ համար հասկանալու համար, թե մենք ինչ ենք ուզում, ուր ենք գնում եւ ինչպիսին ենք պատկերացնում մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը 2050 թվականին։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ ռազմավարությունը ունի եւ պիտի ունենա գործնական նշանակություն, եւ այդ գործնական նշանակությունը ես ուզում եմ ցույց տալ այս կառուցվածքի մեջ։ Գաղափարական առումով վարչապետը ներկայացնում է ազգային արժեքները, նպատակները, հանրային պահանջարկը եւ զանգվածային վերափոխման իմաստը։ Մեր պատմության մեջ առաջին անգամ մենք արձանագրել ենք, թվարկել ենք մեր ազգային արժեքները, որոնք են մեր ազգային արժեքները, որովհետև երրորդ հանրապետության պատմության եւ ընդհանրապես մեր պատմության մեջ շատ է եղել խոսակցություն ազգային արժեքների մասին, ընդհանուր բանավեճեր, բայց երբեք էլ մենք չենք նստել եւ ձևակերպել, որ մեր ազգային արժեքները սրանք են, սրանք են, սրանք են։ Ազգային արժեքների կողքին զարգացման ռազմավարության մեջ տեղ են գտել որոշ հիմնարար սկզբունքներ. քաղաքացու արժևորումը որպես պետականության հիմք, ապահովել ազգային ինքնությունից հեռացած եւ հեռացողների վերադարձը, կանանց ներուժի արդյունավետ օգտագործումը բոլոր ոլորտներում, ձևավորել անվտանգ, ազատ, արժանապատիվ ու առաջադեմ հանրություն։ Կարևորագույն սկզբունքների թվում վարչապետը նշում է Հայաստանի նկատմամբ միլիոնավոր անհատների վերաբերմունքի փոփոխությունը։ Այս ռազմավարության արդյունքում պետք է փոխվի մեր վերաբերմունքը որպես ցանկալի բնակավայր։ Ոչ միայն նրանց համար, ովքեր չեն ապրում Հայաստանում եւ նրանք պետք է ավելի ցանկալի լինի նրանց համար Հայաստանում ապրելը, այլ մեզնից յուրաքանչյուրի համար։ Մենք ավելի ու ավելի մեծ կամ ավելի ու ավելի շատ բնակավայրերում, ավելի ու ավելի շատ տարածքներում մենք պետք է վերափոխենք մեր վերաբերմունքը որպես բնակավայր, այն իմաստով, որ դա մեզ համար պետք է լինի առավել հաճելի, առավել հարմարավետ։ Նույն տրամաբանությամբ պետք է վերափոխել նաև օտարերկրացիների վերաբերմունքը մեր պետության նկատմամբ որպես գրավիչ երկիր ներդրումների եւ զբոսաշրջության համար, վարչապետի մոտեցումն է։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև գաղափարի իրականացման տեսլականին, նշելով 3 փուլով նախատեսված նպատակ։ Մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է հասցնել 5 միլիոնի, ստեղծել 1.5 միլիոն աշխատատեղ, հաղթահարել աղքատությունը աշխատանքով, 20-ապատկել համախառն ներքին արդյունքը, 7-նապատկել միջին աշխատավարձը, 1 շնչի հաշվով ունենալ աշխարհի ամենամարտունակ բանակը, ունենալ աշխարհի 10 ամենաարդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը, բուհերի միջազգային վարկանիշի առաջին 200-ակում ունենալ առնվազն 3 հայկական բուհ, Հայաստանը դարձնել բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր, ունենալ 10 միլիարդ եւ ավելի արժեքով եւ առնվազն 5000 աշխատատեղ ունեցող ստարտափ ընկերություններ, ապահովել մարզական աննախադեպ հաջողություններ, 25 օլիմպիական ոսկե մեդալով, ֆուտբոլի աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում մրցանակային տեղեր գրանցել։ Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը հասցնել 15 միլիոնի։ Նիկոլ Փաշինյանի ելույթի եզրափակիչ մասը գործողությունների իրականացման 16 մեգանպատակի մասին էր։ Այդ գործողությունները իրականացնելու համար մենք ձևակերպել ենք 16 մեգանպատակ այս ռազմավարությունը իրականացնելու համար։ Այդ մեգանպատակները արդեն աշխատանքային մակարդակում պետք է ունենան թիրախներ։ Շատ կարևոր է արձանագրել, որ մենք ասում ենք մինչև 2050 թվականը
Բայց միջև 2025 թվականն էլ է միջև 2050 թվականը, այսինքն պետք է 5 տարյանոց հատված պետք է ունենանք թիրախներ 10-15 եւ այդպես շարունակ։ Այսինքն թիրախը որն է, մենք կոնկրետ ինչ թվային ցուցանիշներ ենք ուզում ապահովենք։ Խնդիրները ինչ պրոբլեմներ կան այդ ցուցանիշները ապահովելու համար։ Եվ հաջորդը լուծումները ռազմավարական խնդիրների հաղթարման ուղղված կարևորագույն նախագծեր, ծրագրեր, քաղաքականություններ եւ ինստիտուցիոնալ լուծումներ։ Վարչապետի նախանշած 16 մեգանպատակը վերաբերում է կրթության որակի բարձրացմանը, բազմազավակ ընտանիքների ավելացմանը եւ խրախուսմանը, պաշտպանության հզորացմանը, առողջապահական, իրավական, բնապահպանական ու տնտեսական ոլորտների արդյունավետ կառավարմանը։ Նիկոլ Փաշինյանը վստահ է, այդպիսի արդյունքի հասնելու համար պետք է երկրի զարգացման համար պատասխանատվության մեկ գաղափար դնել։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Ահա ըստ էության սա է մեր ռազմավարության գաղափարական հենքը։ Նաիրի Հոխիկյան, Լուրեր։